Ողջույն հարգելի հեռուստադիտող։ Կենտրոն հեռուստաընկերության եթերում ազգային խոհանոցի համի վերաբերյալ հաղորդաշար է՝ Հայոց լեռների համը։ Այսօր մենք գտնվում ենք Լուսիկ Ագուլեցու տուն-թանգանում եւ Արծ սրճարանում։ Լուսիկ Ագուլեցու տուն-թանգանի եւ Արծ սրճարանի շեֆ խոհարար Տիկին Գոհարի հետ միասին կպատրաստենք արիշտա։ Ողջույն Տիկին Գոհար։ Այսօր մենք պատրաստելու ենք ազգային խոհանոցից հայկական ճակերտավոր սպագետի, հա, արիշտան, որը այլ աններով հայտնի է որպես էրիշտա, արիշտա, իսկ պարսկերեն տարբերակով հնչում է այսպես՝ ռշտա։ Օրինակ, ես հիշում եմ, որ իմ տատիկը սասունցի էր արմատներով, ես էլ եմ սասունցի արմատներով, տատս միշտ ասում էր ռշտա անենք, այդ նույն սա էր, հա, նույն այնտեղ կա նաև ռշտա հալվա։ Այսօր մի հետաքրքիր բան պետք է ասեմ, որ արիշտայի երկու տեսակ գոյություն ունի։ Խմոր, որը որ պատրաստում է աղով, որը մենք այսօր պատրաստելու ենք, հա, փլավի համար նախատեսված, եւ կա մի տեսակ եւս, որը աղ չի պարունակում խմորը։ Դա արվում է ռշտա հալվա, այսինքն քաղցր օշարակով խմորեն պատրաստելու համար։ Մենք այսօր պատրաստելու ենք ուրեմն հատուկ սոուսով արիշտա։ Տիկին Գոհար, ինչ ենք անելու սկզբից։ Սոուսը պետք է երևի միասին ստանանք, հա։ Սոուսը կստանա։ Ահա։ Բանջարեղենը, մենք արիշտան պատրաստելու ենք բանջարեղենով։ Հա, որը էլի յուրահատուկ համ ունի, եւ գունային եւ համային առումով էլի տարբերվում է։ Եվ սոուսը պետք է պատրաստենք, կպատրաստենք միասին։ Ահա։ Մենք կկտրատենք բանջարեղենը, կուղարկենք բանջարեղենը տապակվելու, հետո կպատրաստենք սոուսը, որը իհարկե լցվելու է արդեն իսկ խաշված մեր արիշտայի վրա։ Տիկին Գոհարը կկտրատի սմբուկը, իսկ ես գունավոր պղպեղները երկարությամբ կկտրատեմ։ Տիկին Գոհար, դուք արիշտան պատրաստում եք հիմնականում, գիտեմ, որ Արծ սրճարանում այս բաղադրատոմսով, հա։ Դուք տան պայմաններում ինչպես եք պատրաստում արիշտան։ Կա հատուկ բաղադրատոմս, որով պատրաստում եք։ Իհարկե, տան պայմաններում պատրաստում եմ, դե սխտոր մածունը չեմ ասի, բայց ղավոր մայով է նա ինքը շատ համով լինում։ Դա չքնախ կլինի։ Մի փոքր ձետ ավելացնենք նաև, հա, որպեսզի թեթև տապակելու ենք, այսքանը կարծում եմ բավական է։ Այո, այո։ Ահա։ Սա էսպես ավելացնեմ այստեղ դեղին պղպեղը։ Կարմիրը ես կանեմ, կանաչ, թող գեղեցիկ լինի։ Այսինքն ղաուրմայի յուղի մեջ եք իրեն տապակում, ի՞նչ ձև եք պատրաստում, Տիկին Գոհար, մանրամասնությունը մի փոքր։ Ջրի մեջ էլի խաշում եմ։ Ահա։ Հա, արդեն պատրաստելուց հետո մի քիչ յուղը առանձին ղաուրման իրանսով տակացնում եմ, լցնում ղավան է արիշտայի վրա։ Ահա։ Իդեպ Հայաստանում տարածված տարբերակներից, որ ղաուրմայով են պատրաստում, կա նաև մի տարբերակ, որը հիմնականում այդ ձև են պատրաստում, սխտորով եւ մածունով տարբերակն է արիշտայի։ Տիկին Գոհար, մի հետաքրքիր փաստ եկեք բացահայտենք հեռուստադիտողի համար։ Արիշտայի պատրաստման համար պետք է 7-ից 8 ժամ, միջև խմորը պատրաստ լինի։ Նախկինում հատուկ պար կար արիշտայի պատրաստման, գիտեք, Տիկին Գոհար, դրա մասին։ Ոչ։ Ուրեմն տղաները 7-ից 8 ժամ հատուկ ծածկված կտորներով խմորը գետնին էին դնում ու սկսում էին պարել այդ խմորի վրա, ոտաբոպիկ կտորով ծածկված խմորի վրա։ Այնքան էին պարում 7-ից 8 ժամ անսպառ առանց դաթարի, միայն աղջիկները, երբ որ պետք է խմորը իրար վրա բերեին, այսպես ասած, հունցելու եւ այսպես տակ ու վրա անելու համար, միայն հանգստանում էին տղաները այդ ժամանակ։ Մի խոսքով, սա բարդ եւ դժվար աշխատանք էր իրենից ներկայացնում, եւ հիմա պահպանված ազգային պարատեսակ կա, որը կոչվում է Էրիշտայի պար, հա։ Հետաքրքիր բառեր կա, ասում է ելնենք Էրիշտի վրան, զարգենք Էրիշտի ղայդեն, այսինքն իր վրա բարձրանանք ոտքերով, այդպես ասած, շտրորենք, այո։ Ինքը շատ պինդ խմոր է, որովհետեւ ընդամենը ալյուր է, ուրեմն ջուր, եւ ավելացվում է աղ։ Հիմնականում աղը, այսինքն որ պատրաստ է լինում խմորը, հատուկ գրտնակի օգնությամբ իրեն կտրում են, կամ դանակի օգնությամբ, եթե գրտնակ հատուկ արիշտայի համար չկա, ու փռում են պարանի վրա։ Արևի տակ ինքը չորանում է, եւ ձմռանը, որպեսի չորթնի եւ կարողանան պահպանել խմորը, բավականաչափ շատ աղ է պարունակում այս արիշտան, հա։ Եվ ջրի մեջ այդպես մենք խաշելուց շատ քիչ ենք ավելացնում, որտեղ արդեն իսկ ինքը աղ պարունակում է։ Մենք այստեղ կտրեցինք բանջարեղենը, ահա այսպեսի գեղեցիկ տեսք ունի մեր թավան։ Հետո սա տեղափոխենք երևի տապակվելու, հա։ Այո, մի փոքր կտապակվի, այդ ընթացքում մենք կխաշենք արիշտան,
որպեսի արդեն միացնենք, իսկ ժամանակ արդեն կպատրաստենք սոուսը։ Բարի, կհանդիպենք քիչ հետո։ Արիշտան արդեն էփեց ջրի մեջ ջուրը քամեցի։ Հիմա տապակվում է բանջարեղենը։ Այժմ մենք պատրաստում ենք սոուսը։ Սոուսի համար նախ ներկացնեմ ինչ ունենք բաղադրատարում, հա։ Այստեղ ունենք քամած մածուն, թթվասեր, ընկույս, սխտոր, թարխուն, աղ եւ սև պղպեղներ եւ կարծես թե վերջ։ Այսքանով եզրափակվում ենք եւ ես կխառնեմ թթվասերը եւ մածունը, միչեւ դուք կտրատեք թարխունը, հա։ Այս գեղեցիկ ամանի մեջ ես խառնեմ իրենց։ Ամբողջությամբ եմ լցնում տիկինգո առջ, հա։ Հա, միացրեք բոլոր իրարամ։ Հետո ավելացնում ենք թթվասերը քամած մածունին։ Դու կարող ես սխտորը։ Սխտորը քերեմ։ Ինչքան քերեմ տիկինգո առջ։ Շատ քիչ, հա։ Շատ որսի։ Երևի այսքան բավական է։ Մի փոքրել։ Ես կավելացնեմ մարեցրած թարխունը արդեն։ Սխտորն եմ քերված։ Երևի աղ եւ սև պղպեղ ավելացնեմ ես այստեղ, շատ քիչ կարծում եմ, որովհետեւ արիշտայի մեջ արդեն մենք նշեցինք, որ աղ բավականաչափ կա։ Այսքան էլ այստեղ եւ ընկույզն էլ ամբողջությամբ տիկինգո հար։ Դուք ավելացրեք։ Բավական։ Սա էլ էսպես։ Թարխունի, ընկույզի եւ քամած մածունի բույրը պատկերացնում եք, չէ՞, ինչպես հրաշալի բույր է։ Բա արիշտայի վրա այդ սոուսով ինչ է լինելու։ Այո, շատ համակարգ։ Այսպես մենք պատրաստում ենք մեր սոուսը, այսպեսի զանգված ենք ստանում, հա, որը ավելացնելու ենք հետո պատրաստի արիշտայի վրա։ Տեղափոխվենք արիշտայի մոտ, որպեսզի այնտեղ բանջարեղենը պատրաստենք, արդեն վերջացնենք, ավելացնենք արիշտայի վրա եւ հետո սոուսով համեմենք վերջնական։ Այո։ Գնացինք տիկինգո հար։ Գնացինք։ Եվ ված խաշված արիշտան արդեն խառնում ենք բանջարեղենին։ Հարգելի հերոստատիտող, մեր արիշտան արդեն պատրաստ է։ Տիկինգո հարը կմոտեցնի մեր պատրաստ արիշտան ու կձևավորենք միասին։ Ահա, ինչպես ախորժելի տեսք։ Սա մեր ձևավորման ամանը եւ տիկինգո հար ինչ ենք անում, ասեք։ Սոուս ավելացնում ենք տապակված պոմիդորի վրա։ Այնտեղ հիշում եք, մենք մի մեծ կտոր օղակ պոմիդոր տապակեցինք ձեթի մեջ։ Ափսեի մեջ տեղադրում ենք արդեն տապակված լոլիկի կտորը եւ վրան ավելացնում ենք մեր պատրաստված սոուսից։ Հետո ավելացնում ենք մեր արիշտան տապակված բանջարեղենի եւ ձեթի հետ միախառնված տարբերակով։ Ահա, այսպես գեղեցիկ տիկինգո հարը լցնում եք փոսիկի մեջ։ Ահա, այսքան շերտ-շերտ եք իրանում, հա։ Երկու շերտ եւ վրա։ Բարի։ Ահա, ես այստեղ շատ լավ։ Այսպես դնեմ։ Ահա, մենք կարծես թե վերջացրեցինք մեր ձևավորումը։ Սա երևի մեզ արդեն անհրաժեշտ չէ։ Ես հեռացնեմ, միչև տիկինգո հարը կավելացնի մեկ գդալ եւս սոուսից։ Ահա, պատրաստի սոուսն ենք ավելացնում, հետո ավելացնում ենք վրան ընկույս։ Կձևավորենք։ Այսպես, ահա։
Եվ ավելացնում ենք 1 ջուղ թարխուն։ Խնդրեմ։ Դե ինչ, մեր արիշտան արդեն իսկ պատրաստ է։ Բարի ախորժակ։